Փետրվարի 24-ին Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության մեկնարկից ի վեր Ուկրաինան լքել է ավելի քան 4.5 միլիոն փախստական։ Նրանց մեծ մասը տեղափոխվել է Հայաստան։ Այս մասին հայտնել է Միավորված ազգերի գազմագերպության փախստականների արձով Գերագույն հանձնակատարի գրասենյակը։ Ապրիլի 9-ի տվյալներով հակամարտության մեկնարկից հետո փախստականներն ամենաշատը տեղափոխվել են Հայաստան։ Ռուսաստանի Դաշնության Կուրսկի մարզի նահանգապետ Ռոման Ստարովոյտը հայտարարել է ուկրաինական կողմից տարածաշրջանում հնարավոր սադրանքների մասին։ Ռոման Ստարովոյտը մասնավորապես նշել է, որ ուկրաինացի ազգայնականների կողմից հնարավոր սադրանքների հետ կապված այսօրվանից ապրիլի 11-ից Կուրսկի շրջանում հայտարարվում է ահաբեկչական սպառնալիքի դեղին մակարդակ։ Այդ մասին նահանգապետը հայտնել է իր Telegram-յան ալիքում։ Արդեն այս ամռանը Շվեդիան և Ֆինլանդիան կարող են անդամակցել ՆԱՏՕ-ին։ Այդ մասին հաղորդում է The Times Թերթը հղումանելով սեփական աղբյուրներին։ Ենթադրվում է, որ Ֆինլանդիան Հյուսիսատլանտյան Դաշինքին անդամակցության դիմում կտա հունիսին, իսկ դրանից անմիջապես հետո դիմում կտա Շվեդիան։ Երկու երկրների իշխանությունները համատեղ աշխատում են իրենց երկրների ներսում ՆԱՏՕ-ին անդամակցելու հարցով փոխհամաձայնության հասնելու համար, սակայն վերջնական որոշումը յուրաքանչյուրը կընդունի ինքնուրույն։ Թուրքիան կարող է դիտարկել ռուսական Su-27 ինքնաթիռներ գնելու տարբերակը, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը հրաժարվի նրան F-16 կործանիչներ վաճառել։ Այս մասին երկու շաբթի օրը հայտնել է թուրքական Milliyet Թերթը, չբացառելով, որ կարող են դիտարկվել նաև Ֆրանսիայից ու Մեծ Բրիտանիայից ինքնաթիռներ ձեռք բերելու տարբերակները։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը կոչ է արել Ուկրաինայում զատկի զինադադար հաստատել, որը կհանգեցնի բանակցությունների և խաղաղության։ Այդ մասին հայտնում է CNN-ը։ Վատիկանի Սուրբ Պետրոսի հրապարակում տասնյակ հազարավոր մարդկանց համար ծաղկազարդի պատրաքի ավարտին Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը մասնավորապես կոչ է արել վայր դնել զենքերը, որպեսզի սկսվի զատիկի զինադադարը, բայց ոչ թե վերազինվելու և մարտերը վերսկսելու, այլ այն զինադադարը, որը իրական բանակցությունների միջոցով խաղաղության կհասցնի։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական Լուրեր։